օրերս Կապանում անցկացվեց ֆրանս-հայկական բժշկական երկօրյա համաժողով։ Թեման ռադիոլոգիան էր, մասնավորապես նյարդաբանությունը և սրտաբանությունը։ 80 մասնակիցների գերակշիռ մասը մարզի բժիշկներն էին։ Սյունիքի պատմության մեջ նման մասշտաբի միջոցառում առաջին անգամ էր անցկացվում։ Պետք է մարզերում զարգանա առողջապահությունը, մասնարապես զեկույցները ամենակարևորագույն թեմաների վերաբերյալ են, դա նյարդաբանության, այսինքն նեյրոռադիոլոգիայի և սրտաբանության, այսինքն կարդիոռադիոլոգիայի մասին, որոնք որ բավականին մեծ արդինշանակություն ունեն բժշկագիտության ոլորտում և հիմնական խորագիրը և ամբողջ նպատակը, որպեսզի մեր ֆրանսիացի և հայաստանի գործընկերները իրենց փորձով կիսվեն մարզի առողջապահության ոլորտի ներկայացուցիչների հետ, մասնարապես նյարդաբանների, սրտաբանների, թերապևտների։ Ռադիոլոգիայի ֆրանսիական ասոցիացիայի նախագահը նշում է, տեղի մասնագետների հետ փոխանակվեցին ռադիոլոգիայի նորագույն փորձով։ Մի տարի է աշխատում ենք համաժողովը Կապանում անցկացնելու ուղղությամբ։ Շատ ուրախ եմ այստեղ գտնվել։ Եվս մեկ անգամ հասկացա, թե ինչքան կարևոր է, որ այս համաժողովներն անցկացվեն մարզերում, Երևանից հեռու քաղաքներում։ Մեր հաջորդ համագումարը հավանաբար կլինի 2 տարի հետո։ Մինչ այս կշարունակենք համագործակցությունը և կզարգացնենք մարզը։ Ֆրանսիայի ժամանած մասնագետներից մեկի խոսքով տեղի բժշկական հաստատություններում անելիքներ շատ կան, որոնք հերթով կիրագործվեն։ 20 տարի առաջ առաջին կատեն, որ ուղարկված էր այստեղ, Սյունիք, եղած ձեր Գորիսի մեջ, մեր ճանկերով, մեր գազամագերության ճանկերով, և անշուշտ կշարունակենք մեր համագործակցությունը մի քանի ասպարեզներու մեջ։ Սյունիքի բժիշկների թիվը քիչ է, այսինքն ամեն մասնակիցները չգան որոշ պատճառներով, ինչ որ պետք է խորախուսենք, որ բժիշկները կան, այսինքն ինչ որ հիմա գբադահի Ղապանի մեջ, այդ MRD-ն, որ պիտի պացումը լա այսօր, այդ MRD-ն գրնա կշողական ուժը լար և ուրիշ մասնակետներ կան և Ղապանի մեջ սկսին աշխատելու։ Մարզի մասնագետների համար, փորձի փոխանակման համար այս համաժողովը շատ կարևոր էր, սա կնպաստի ոլորտի զարգացմանն ու խնդիրների լուծմանը։ Այսօրվա գիտաժողովը հենց ուղված է այն նպատակին, որ ժամանակի ընթացքում մենք Սյունիքի մարզում ևս ներդնենք կաթվածով հիվանդների բուժման ուրեմն հասանելիությունը, և սա կարծում եմ առաջին բայց մեծ քայլն է այդ ուղղությամբ աշխատանքները սկսելու։ Լավ կլինի 2 քաղաքում, Գորիսում և Կապանում լինեն կաթվածի կենտրոններ, որպեսզի Կապանը սպասարկի Սյունիքի հարավի թևը, իսկ Գորիսը Սյունիքի հյուսիսի թևը։ Հիվանդներին մենք կարողանանք ադեկվատ սպասարկել և չունենանք ժամանակի կորուստ, ինչը կաթվածի բուժման համար ամենակարևոր պայմանն է։ Կապանում արդեն բացվել է MRT հետազոտությունների նոր կենտրոն, մարզի բնակիչները անվճար հետազոտվելու հնարավորություն կունենան։ Կարծում եմ, որ սա կլինի նաև առաքիչ հնարավորություն, որ կսկսեն արդեն նորագույն սարքեր ներկրվել մարզեր, մասնարապես Սյունիք, և դրա հետևից արդեն բնականա մասնագետները կգան և մասնագետները կվերապատրաստեն, և կենտրոնը ամբողջությամբ աշխատում է Սյունիքի մասնագետները, այսինքն Երևանում աշխատող սյունեցիները հետ են վերադառնում իրանց, այսպես ասած, մայրաքաղաք, օգնելու, աջակցելու տեղի մասնագետներին, տեղի բժիշկներին որակյալ ծառայություններ մատուցելու։ Համաժողովի կազմակերպիչները վստահեցնում են, այս ձևաչափով կոնֆերանսները շարունակական կլինեն, որոնք կբարձրացնեն Հայաստանի առողջապահական ծառայությունների որակը։